Başatan Armenit, Antasarit Rostov, Polon Olimpiyatı gösterdi. Aygili Yaragorlu, Bıçık Neytu, Metzazone Kaldağıcın Anılı, Rıçak Kaldağıcın. Այն ամենով ինչ հիմա նախարարությունը նախարար է ձեզ կասի, մենք ունենք դրա հակապաստակները, խնդրում ենք մերձեք ձեր ընտանի երաշխիք։ Մենք հավաքվել էինք այստեղ դեռևս ժամը 12-ից, սպասում էինք նախարարին։ Սկզբնական շրջանում նախարարը ուղարկեց հասարակայնության հետ կապերի վարչության պետին ինչ-որ անդամի, նա մեզ առաջարկեց բարձրանալ վերև և նախարարի հետ քննարկում կազմակերպել, քանի որ մենք ուսանողներս մեր քննարկման միջոցով եկանք այն համոզմունքին, որ նախարարի մոտ բարձրանալ պետք չէ, եթե նախարարը կարողանում է ինչ-որ մի խումբ ուսանողների հետ, երեք բազայականների հետ հանդիպել ու լուրջ մտերմիկ զրույց տանել, հա ուղղակի այսօր պարտավոր է նաև մեզ հետ այդ զրույցը տանել, մենք պահանջեցինք, որ նա իջնի ներքև։ Հետո, չնայած նրան, որ նախարարը չունեցավ բավարար գիտակցություն և ինքը անձամբ մեզ չհրավիրեց վերև քննարկման, մենք բոլոր ուսանողներով բարձրացանք վերև, նախարարին պահանջեցինք, որ իջնի ներքև, խնդրեցինք, որ իջնի ներքև և քննարկումը շարունակենք ներքևում, հրավիրեցինք մենք։ Նախարարը, ինչպես մենք հասկացանք, դեռևս չի պատրաստվում իջնել, լրագրողները հիմա նրա մոտ են, գուցե լրագրողների հետ միասին իջնի, սպասենք հետագա զարգացումներին։ Բողոքում եմ վարձավճարների կտրուկ բարձրացման դեմ, և հիմնականում ուզում եմ նշեմ, քանի որ ես ինքսել եմ մարզից եմ եկել, ուզում եմ ես նշեմ մարզից եկած երեխայի խնդիրների մասին, որովհետև իրանք այստեղ տալիս են տան վարձ, բոլորս գիտենք բավականին կոմունալ վարձ էր, և այս վարձավճարների կտրուկ բարձրացումը արդեն ես չեմ պատկերացնում որևէ մեկին մարզից եկած, երբ որ իրենց գումարի եկամուտը այնտեղ կարող է լինել հողը, հողից իրենք եկամուտ ստանան, ես չեմ պատկերացնում, թե ՏՏՄ-ին ինտերվյու չենք տալ։